Merkez Herengisi Enstitüsü'nün Gharibian ve Gharibian Real Estate Financing Gerişen Kogmit'si Բարի հունիս, այո, արդեն հունիս ամիսը սկսանք, այսօր հունիսի 2024 թվականը, եւ ինչպես տեսնում եք, ամիսներն ու տարիները շատ արագ անցնում են, դպրոցները արդեն վերջանում է, շատերը վերջացել են, ամառվա արտակուրտները արդեն սպասելի է, պատրաստվում են, եւ ասեմ, այդքան որ ասում են իկոնոմին լավ չի, գործերը լավ չի, unbelievable ձևի լրիվ աշխարհի որտեղ է նայեք, հյուրանոցները, օդանավները, բոլորը fully booked, տեղ չկա որևէ տեղ ընդալու համար, եթե մինչև հիմա reservation-ները չես արել։ Ինչը նշանակում, նշանակում է, որ ժողովրդի մեծ մասն ժողովրդի ձեռքը գումար կա, եւ այդ գումարները օգտագործում են իրանց կյանքը բարելավելու համար, կամ remodel անելու համար, կամ ընդհանրապես տուն առնելու համար, բայց ունենք ամիսներ եւ տարիներ, որ առուվաճարքի հարց կա, որ հիմա մենք հետո զեկույցում ենք ձեր համար նախկին ամսվա փակման տեղեկությունները, որ ուր այդում, բայց ամենակարևորը արժեքների համար տամ այլ տեղեկություն ենք եւ ֆինանսավորման աշխարհում վերահիշացնեմ, որովհետև ունենք նորեն հայրենակիցներ, որ ինձ դրսում տեսնում են, եւ մեկիչ նորեն շփոթված տեղեկություններ ունեն, ուրեմն ես Ռոնի Գարիբյանը ֆինանսավորման mortgage lending loan-ի ֆինանսավորման աշխարհի մեջ եմ ելել վերջի 1991 թվականից 33 տարի, հա, որ ես զբաղվում եմ mortgage loan հասկացողությամբ։ 33 տարվա ընթացքում մենք real estate-ի մասնաճյուղ են ունեցել ենք, որ առուվաճարքով զբաղվե, բայց կարող եմ ասել վերջի 10 տարին մեր real estate-ի մասնաճյուղը շատ ավելի ուժեղացրանք, լինելով ինչու, որ փոփոխություններ են տեսնում աշխարհում, մանավան Միացյալ Նահանգներում, ինչպես նախկինում, եթե հիշում եք, խանութները Target չկար, Costco-ներ չկար, Walmart-ներ չկար, եւ շատ ավելի բուտիկ ամեն մեկը իր մասնաճյուղները ուներ, հիմա Target-ում միայն հագուստ չի վաճառվում, ամեն ինչ է վաճառվում, Walmart-ում միայն բտուղը ու միրգ չի, ամեն ինչ է վաճառվում, նույնը Costco-ում։ Այսինքն ամեն մարդի ամենտեղ ինչքան որ կարողանում են savings անելու, ինչպես են կարող օգտակար լինեն իրանց հաճախորդներին, ամենա maximum թիվերի մեջ համ savings էլի, համ service էլի։ Սա այդ հասկացողությամբ մենք 10 տարի առաջ ասենք, օքեյ, մենք financing-ը loan-ը անում ենք արդեն մեր հայրենակիցների համար, բայց տեսնում ենք, որ եթե մենք նույնիսկ առաջարկենք, որ ունենք, բայց ընդլայնացնենք մեր real estate-ի service-ն էլ, կարողանանք երկուսը օգտակար լինենք մեր հայրենակիցներին, մեկ savings այլում, այսինքն կարող են գումարը նյութական շահեր ունենան, երկրորդը ավելի տեղեկության կողմից եւ սերվիսի կողմից հեշտանում է, մեկ խանութ մտնելով, որ մենք ենք լինում, կարող ես երկուսն էլ անես, refinance էլ անես, loan-ն էլ առնես, տունն էլ առնես, կամ commercial-ը նույնիսկ commercial-ի։ Շատ այդ հասկացողությամբ ուզում եմ, որ բայց կախում ունի տարվա ընթացքի պահանջներին, լուրեր ավելի ելնում է կամ ֆինանսավորման, կամ տուն առնելուն, այսինքն COVID-ից առաջ կամ նույնիսկ COVID մեր ծրագիրները, որ կարող եք եթե YouTube-ի վրա մեր նախքին վերջի 10 տարվա ծրագիրները YouTube-ի վրա կա, եւ հետաքրքիր է, այդ 5 տարի, 7 տարի, 8 տարի, 10 տարի առաջվա ծրագիրները նայեք, արժեքները նայեք, տոկոսները նայեք, շատ ավելի հեշտությամբ կարող եք ըմբռնել ինչ է կատարվել, բայց ինչ եմ ուզում ասեմ, նախքան COVID օրինակ ֆինանսավորման աշխարհը շատ ավելի կարևոր լուրեր կար, դամար financing-ով ինք ավելի շատ ձեզի լուր տալի։ Վերջի 2 տարին տոկոսները բարձր լինելով ֆինանսավորման աշխարհը շատ ավելի լուր վիճակի մեջ է, միայն առուվաճարքի լոներով են զբաղվում, refinance-ը ընդհանրապես կա, բայց շատ քիչ, որտեղ մեծամասնությունը տոկոսները ապահովել են, ասում միայն purchase money-ա, անշուշտ hard money, commercial money եւ այլն։ Եվ լուրերը որպես real estate-ը շատ ավելի աշխուժա հիմա, հետո տարիների ընթացքում
կապուն ինչ ժամանակ է լուրերի տեղը փոխվում է, բայց որովհետև իմ լուրերի մեծամասնությունը ներողություն real estate-ի ուղղությամբ ներողություն ոմանք որ նոր են միանում մեզի, մոռանում են, որ կամ չեն զգում, որ մենք ֆինանսավորման ընկերությունն ենք եւ մեծամասնությունը դա է եղել։ Ուրեմն անցել ենք անմիջապես լուրերի։ Ապրիլ ամսվա pending home sales, նանք են, որ պայմանագիրը ստորագրվե, escrow-ը բացվե, բայց չի փակվե։ Այսինքն ապրիլին ժողովուրդ escrow-ը բացել եւ չմոռանամ, նորեն նշաստեմ, այս զեկույցները մինիմումը 1 ամիս տևում է մինչեւ արտադրում են, որովհետեւ ապրիլը փակվերա, մինչեւ այս աշխատանքը տանում են 1 ամիս տևում է։ Դեռ արժեքները 2 ամիսա տևում, մինչեւ կարողանում են զեկույցը ցրեն, որ հիմա պաշտոնական արժեքները ինչա, միայն մարտինը կա, ապրիլինը դեռ չկա։ Ես էլ home pending home sales-ը ապրիլի escrow-ներն ա որ բացվերա, բայց առուվաճարքի մասին ա, ոչ թե արժեքների, այսինքն sales, քանի հատիկ տուներ կամ unit-ներ կամ condominium-ներ վաճառ escrow-ը բացվե ապրիլ ամսվա ընթացքին։ Եվ դա տոկոսային բաժինով բախտատելով մարտի հետ 7.7% ավելի քիչ, շատ ավելի քիչ առուվաճարք քանակով տուներ այլ է, եւ այս ամենս կամած ամիսն այլ է որպես առուվաճարք հետ եթալով ապրիլ 2020-ից մինչև հիմա։ Նախկինում էլեմ ասե պատճառը չեմ իմանում, բայց ես 30 տարվա փորձարությունը, որ ունեմ այս real estate-ի եւ loan-ի շուկայում, ապրիլ եւ հոկտեմբեր ամիսները նորեն իմ փորձարության վրայից ամենավատ ամիսներն են real estate-ի եւ ֆինանսավորման շուկայում։ Ինչու՞, մինչեւ ասեմ 30 տարվա ընթացքում չեմ կարողացել պատճառը իմանամ, շատ ուսումնասիրել եմ եւ որևէ այդ ուղղությամբ տեղեկություն չկա։ Speculation-ներ եւ շատ կա ենթադրանքներ, որ ինչու ասում են ապրիլը tax season-ը։ Ամեն մարդու համար tax season-ը չի խանգարում, հակառակը նրանք, որ տուն գնող են, մեծամասնությունը օգտագործում են այդ refund-ներից։ So it's not, has nothing to do with tax. So taxing կապ չունի։ Եղանակն է լավ, կարող եմ ասեմ 80% միացյալ նահանգներում, դե ոչ 50%, բայց կենտրոնանան Քալիֆորնիայում միշտ։ So anyway, չեմ ուզում խորանամ, բայց ապրիլ ամիսը միշտ վատ ամիս այլ է փորձարության վրայից, բացի այդ COVID-ի տարիները։ Ինչևից է 7.7% ավելի քիչ այլ առուվաճարկը մարտի հետ բախտատելով, եւ երբ որ բախտատում ենք անցյալ տարի ապրիլի հետ բախտատելով, 7.4% ավելի քիչ այլ առուվաճարկը, so going back մեկ տարվա մեջ էլ բավականի տարբեր է, բայց միշտ մասնագետները մհդ speculation ունեն եւ ասում են, որ expectation, այսինքն ինչին սպասում, որ ինչ պետք է լինի ապրիլի առուվաճարկը բախտատելով մարտին, կարծում են, որ flat, այսինքն անփոփոխ, ինչ որ մարտին այլ է, նույն ապրիլին պետք է տենցի հետար։ Չին սպասում, որ տենցի այդքան արագությամբ, այդքան շատ ինչներ բախտատելով 1 ամիսի մյուս ամիսին, այսինքն the expectation was to be a flat and unchanged, հակառակը dropped իջավ 7.7%։ Ինչու ասում են, կարծում եմ, որ որովհետև 30 տարվա fixed տոկոսը մարտին մոտ 6.9% էր, որ հետո բարձացավ 7.5-ի նորեն ապրիլի ընթացքին, եւ ես կարծում եմ, որ այդ տոկոսը մեծ տարբերություն անում, եւ ես էլ կարծում եմ, որ տոկոսը, որովհետև նայեր ենք real time-ի վրա, ժողովուրդը detect action, այսինքն շապատական mortgage application-ները, որ ինչքան ժամանակ է ձեզ այդ զեկույցը չեմ տվել, որ ամեն շապատ տալիս է, որ այս շապատ application-ը բարձրացավ դե իջավ եւ ինչու։
կամորը, այսինքն refinance-ները, the purchase-ները, բայց ինչ որ տեսնում ենք հիմա գնողները real time, այսինքն այսօրվա տոկոսը 6.5-ը առնենք, 7-ը չառնենք, 6.6-ը առնենք, 7.1-ը չառնենք, եւ օրական շաբաթականը, բայց ովքեր են այդ գործը կարողանում անեն, ընդանք որ պատրաստ են տուն առնելու, ոչ թե վերջուկեսի չավ նոր նայենք ումի այդ խոսանք ինչ long qualified եվ այլ է, որ զեկույց ունեմ այդ մասի, որ it's a disaster ժողովուրդի սխալները, որ մենք լսում ենք, բայց ուզում եմ դուք էլ լսեք պաշտոնականները, ինչևիցե տան արժեքները շարունակաբար կարծում են, որ բարձանում, ոչ թե կարծում են զեկույց ունենք, որ մեկսից հետո մանրամասը կասենք, եւ ընդհանրապես supply-ը դեռ առայժմս այնտեղ չի, նույնիսկ որ շատանում է, եւ այսի պատճառը էլ որ competition ելնի առուվաճարքի մեջ, եւ երբ որ տոկոսները չնչին բարձանում է 0.5% չափ, միանգամից ազդեցությունը տեսնում ենք առուվաճարքի վրա, ինչպես որ ապրիլին տեսանք։ So, ապրիլի տոկոսները որտես բարձացավ նորեն, այդի պատճառը լա որ բավականի առուվաճարքը իջնի, սա պաշտոնական National Association of Realtors-ի կողմի զեկույցն է, բայց։ Ես իմ կարծիքս, այո, իրանց ասածը ճիշտ է, բայց չեմ կարծում միակ մեծամասնություն պատճառն է, չմոռանանք զեկույցը բոլոր միացյալ նահանգների մասին է խոսքը, բայց ես կարծում եմ մեծամասնությունն էլ, որովհետև ինվենթորին տեսնում ենք, որ շատացել է, ես տեսնում եմ շատացել է, զգալի է, որ շատանում է տուները, որ շուկայ է եկել վաճառքի համար, եւ շատերը չին վաճառում, որտեղ երեխաների դպրոցի ֆայնալները, քնությունները եւ այլն չին ուզում խառնվին ապրիլ մայիսին տուն ծախելով, իմանալով որ երեխաները պետք է դա սովորեն, հիմա պատրաստվում են հունիսի համար, լիստինգները մայիսին շատացան, շատ շատացան, բայց մեկ պատճառն է, որ տուները շատանում են լիստինգները, բայց չի վաճառվում, մեծամասնությունը ես մեղադրում եմ իմ փորձառության վրայից, 33 տարվա փորձառությամբ, որովհետև անտեղի աննորմալ լիստինգ արժեքներ են, կան լավերը, բայց մեծամասնությունը, նորեն agent-ներ կան կամ broker-ներ, որ իրենք շատ desperate ուզում են, որ լիստինգ ունենան, կարծում են որևէ լիստինգ դնեն շուկան, որևէ արժեքով, շատ ներեղություն, շատ ներեղություն կարծելով, որ էշի երկիր է, եւ ինչ դնեն գծախվի, ինվենթորին շատանում է, բայց արժեքները սխալ։ Եվ դամար գնողը, ասպան հասկացամ, տուն պետք ունենք, հասկացամ, այսովա շուկայում ես փողել ունեմ դամփեն են դնելու, բայց չեմ առնելու ինչ որ դրերես just because տուն եմ ուզում առնեմ, ամեն ինչը չափ ու սահման ունի, ես կարծում եմ մեծ մասը հետ է, որովհետև այն տուները, որ մեկ affordable է, երկու ճիշտ արժեք է, այդտանց քանակը քիչ է, դուք իմանում եք ես ինչքան լիստինգ եմ մերժում շաբաթական, ինձ երաձայնում եմ, մեր տունը լիստ կանես, ճիշտ արժեքն եմ տալի, այո, կապունի որդը ես, կապունի որդը ես, ինչ ա, ինչ չի, բայց օրինակ եմ ասում, օրինակ հիմա ես պարտի վերա, տուն եթե կարժի 1 միլիոն, կարժի 1 միլիոն, բայց որովհետև ես եւ որովհետև այն եւ որովհետև այն, 1 միլիոն 50, 1 միլիոն 100 կարող ես լիստ անես, բայց նույն ասում 1 միլիոն 750, ինձ մոգ եկեր ասում լիստ կանեմ, ասեմ գնա լիստ արա, հետո որ չես վաճարի, հետո որ գիշացնես, հետո քեզ գիշացնեմ, սո պատճառներից մեկն է, բայց կենտրոնական բանկի տոկոսի իջացնելու, քատանելու հնարավորությունը եւ սպասողական այս վիճակը, որ կա, անպայման դա կօգնի, որ մի քիչ վիճակը որպես affordability ավելի գլավանա, որովհետև supply-ը շատանա, որովհետև մեծ մաս
վաճառողները չեն վաճառում, սպասում են այդ կենտրոնական բանկի տոկոսի իջնելը, բայց այդ կենտրոնական բանկի տոկոսի իջնելը նորեն հիշացնեմ, դա պարզապես մեկ բանկ մյուս բանկից պարկառնելու տոկոսը mortgage rate-ին կապ չունի։ Mortgage rate-ը 10 տարվա treasury-ի վրա է, որ այսօրվանը վերջավորության կտեսնեք, բայց այդ 10 տարվա treasury-ն ուրիշ պատճառներ ունի, այո, կենտրոնական բանկի տոկոսի իջացնելը օգնելու է 10 տարվա treasury-ին ուրիշ ձևերով։ Եվ եթե հիշում եք, ձեզ spread-ի մասին եմ խոսացել։ Այսինքն ընդհանրապես այսօրվա տոկոսները, ինչպես իմանում եք, վերջի շաբաթում ես հետո էլ կանդրադառնակ 6.5-երի մեջ է։ Արդյոք 5.5-5.4-ի պեկի իջնի, կարծում եմ, որ այո, միջով 1 տարի կիջնի, բայց նույն ժամանակ չմոռանանք, երբ որ ինվենտորին շատանա եւ տոկոսները իջնի, այն գնողներն էլ որ սպասում են, որովհետեւ չեն կարող հիմա առնեն եւ մեկ մասը չեն ուզում հիմա առնեն, այդ բոլորը միասին գալու են շուկան եւ նորեն competition-ի հարց ելնելու եւ արժեքները նորեն բարձանալու։ Բոլոր միացյալների, Միացյալ Նահանգների 4 անկյուններն էլ առուվաճարկի քիչ էր, ամենան շատը որ իջավ North East եւ West հասկացողություն, ամենան շատ առուվաճարկը կամանցացավ, որ ամենց թանգ թաղամասներից մեկն էր։ Հիմա պաշտոնական ասում են, որ եթե տունը չի վաճառվում, տուները չեն վաճառվում, շուկային մնում, ուրեմն արժեքները պետք է իջնի։ Ինչ որ միջև հիմա տեսեր են, այդ սպասելիքը, որ հաշիվ են անում, որ տան արժեքները պետք է իջնի, շատ մինիմումի վրա է տարբեր փոքրիկ խաղակներում եւ թաղամասներում։ Որովհետեւ մեկ բան, որ կանի ես price decline-ը, եթե լինի, այսինքն եթե իջացման, որ չկա առաջ, մեսպտեմ նույն զեկույցը լրիվ հակարակն է ասում, բացի որ չի իջել, շատ-շատ-շատ է բարձրացել և շատ-շատ-շատ էլ բարձրանալու է, բայց այսի second chance է տալի, եթե տեղերկա իջնում են, երկրորդ շանսն է տալի գնողների համար, որ հետ կան մտնեն շուկան, մանավանդ ընդնանք, որ չեն մտել և անշուշտ այն քաղաքներում, որ իջնի, բայց այն պայմանով, որ այդ քաղաքներում, որ իջնում է եւ գնողները հետ մտնեն շուկան, այդ գնողների համար այդ քաղաքներում գործ կա, ջոբ, որ մյուս շաբաթ նոր գործի ստեղծման զեկույցն է մյուս շաբաթ։ Ընդհանրապես slow sales-ը ապրիլում պատճառը ելում, որ մի քիչ առաջ, եթե հիշում եք, զեկույցը նոր ասան, որ ինչքան սխալ լիստինգներ կան, but listen to this, հետա կրկրի է լսեք, in reaction to slow sales pace in April, the share of sellers cutting prices in May hit 6.4%, the highest level since 2022. 2022-ից մինչև հիմա ամենաշատ արժեքները մայիս ամսվա մեջ վաճառողները իջացրել են 6.4%-ի չափ։ Ինչու իջացրան, որովհետև առուվաճակ չկար, այո, ինչու չկար, որովհետև սխալ լիստինգներ էր, սխալ արժեքներ էր դրել։ Ամեն ինչը հաշիվ ունի, ամեն ինչը հաշիվ ունի։ Նույնիսկ լիստինգը չի, ես գնող ունեմ, մայդ իմ ընկեր, մոտիկ ընկերներից ես տուն աման գալի առնելու համար, եւ ես բաջետը 2-3 միլիոնանոց բաջետը։ Եվ այդ մենք տուները տեսնում են, Glendale, La Canada, La Crescenta, Pasadena, Altadena, հոյակապ, այս մոտիկները ենքան հոյակապ տուներ կան, պետք է չոր անպայման Glendale են լի, արեք տեսեք Altadena իշտ տուներ կան։ Ինչևից է։ Լակաները այդ մենք տուն նայելու օրինակ լիստ արել ես իմ ինչ։ Եվ երբ որ տունը նայում ես, տունը աշխատանք ունի, նորմալ է, ռիմոն պետք է լինի, ռիմադել պետք է լինի, խոհանոցը, գետինները, բաթրումները, չեմ ասում պատերը լրիվ հանենք, ամեն կոսմետիկ, որ
Բաճումները գխոանոցները պետքարանները գետինը լուսամուտները եւ այլն ու նոր ջիս cosmetic lights fixtures եւ այլն։ Բայց եթե ասենք օրինակ 3000 square feet ուն cosmetic են խոսում, խոսում ենք ալդիս 300-400000 դոլար, գոնե մինիմումը $100 per square feet պետք է ծախսես cosmetic remodeling-ի համար, $100 per square feet։ Yes, I lost them. Kitch a mass, shout out. No, shout out. No, it's like 100. So it's a tunnel list are or in a $100 per square feet, like an yadayum, like an day patras tuni $100 per square feet. It is answer worship because $100 it's axi, vet sami said that arcmana. $1000 is avelanayum iran per square feet finished product $1100 qeta $1000-ը պատրաստ կարնի ինչ պետք ունի քո տունը դառնի որ այդքան աշխատանք էլ ունի ես հենա մինիմում եմ ասում դա կարող է $200 per square feet ծախս ունենա որ 5 so list agent-ը պետք է seller-ին ասի նայ պարոն seller ես քո տունը այսքան ծախս ունի մոքի արդեն ուզենք չուզենք պետք է որ ծախսի չի կարող ասես ապրի Եվ որ ծախսի ասելով ես այս տունը արդեն եմ այսքան ծախսելու եմ վերջավորժեն նայելու ինձ այսքան արդյոք այս տունը կարժի այդքան դա չի արժի այդքան շատ սիմպլ մա պարզ there's no magic So շատ հեշտ հաշիվ կա so listing-ները որ սխալա problem այն North Eastum sells իջավ տարին բախտատելով 1 տարվա հետ 3.1% ապրիլ 23-ին բախտատելով Midwestum իջավ 8.7% անցյալ տարվա հետ բախտատելով 1 տարվա մեջ Southum իջավ 8.2% եւ Westum իջավ 7.3% առուվաճարկը Հիմա նայենք արժեքների մասին Ինչպես իմանում եք, Case Schiller հասկացողությամբ ամեն ամիս National Home Price Index-ը, որ ինչպես իմանում եք, մեր 20-ատ բուն քաղաքներից, մեր 10-ատ major metropolitan քաղաքները վերջնում են, և դրանց առուվաճակները ուսումնասիրում են։ Ուրեմն 10-ատը բախտատելով, մոտ 8.2% բարձրացավ Բախտատելով անցյալ ամսվա անցյալ տարվա հետ 8.2% increase in prices արժեքները 20-ատ քաղաքներին 7.4% բարձրացավ ամենից բարձրն նորեն ունեցել ենք որպես record high այո ամենից record-ը որ շարունակաբար ամեն ամիս բարձանում է եւ բարձանում է եւ բարձանում է So national index has reached ամենաս բարձրն ունեցել ենք 6 ամիս վերջի 12 ամսվա մեջ։ Stock market-ն է նույնն է, եթե հիշում եք, քանի շաբաթ առաջ S&P 500-ը առաջի անգամ դինելով 4000-ը անցավ 35 trading days San Diego-ն, որ անցյալ շաբաթ ընդեղ իմ basketball-ի tournament-ներն էր աշխանած եւ ընդ ընկերներով խոսում եմ ասամ անցյալ շաբաթ իմ խոսում են ցտա մասին որ San Diego-ն հոյակապ մեկ որ հոյակապ քաղաքներ են fantastic counting San Diego County այդ Del Mar-նա կամ Carlsbad-նա whatever me այդան հոյակապ մեծ նոր fantastic San Diego-ում բոլոր միացյալ նահանգներում 11.1% տարեկան արժեքը աճա ունեցել ամեն շատ նա բոլոր միացյալ նահանգներում եւ ճիշտ իրենց հետո Նյու Յորքը երկրորդ տեղն է գրավում Cleveland-ը եւ Los Angeles indicating strong demand for urban markets urban I think a salary մեջ հեռու տուների վրա այսինքն ոչ թե downtown-ները Ես երկու ամենամեծ քաղաքները, որ այդ 20-ատ քաղաքները օրինակ են տալի, 30% ժողովուրդը միայն այս երկու քաղաքների մեջ է, որ ստանդ ամենաշատ են ունեցել։ Սան Ֆրանցիսկո եւ Սիաթլը դեռ համեմատ իրանց նախկին տարիներին
դեռ չի հասել այդ կետին, բայց առաջմս հիմա 9.7% կամենտե մայիս 2022-ին։ Սարեն Քալիֆոռնիա, ամենանց լավ տեղնագրավ է որպես արժեքների բարձրացում annual gain։ Սիաթելի և Սայֆրանշկուն, ինչպես ասամ, այս ամիսը ուժեղ ամիս էր։ Բայց նայենք regionally, որ դրանք շատ բարձրացին, North-East-ում, այսին Նյու Յորքի շրջանում, մոտարպես 8.3% տարեկան աճ։ Հետո սպասեք, ասեք, միշտում արժեքները։ Բայց Tampa, Florida, Phoenix և Dallas հետ հիշում եք, COVID-ի ժամանակ ինչքան բարձր էր մանավան 2021 թվականին, իրանք նորեն աճ են ունեցել, բայց շատ ավելի դանդաղ, ոչ թե այդպես մեծ թիվերով։ Սու մեծամասնությունը COVID-ի ժամանակ ժողովուրդը Sunbelt Cities, այսինքն նրանք, որ արևային եղանակը դեպի West ամենից բարձր աճերն ա ունեցել։ Շո, ինչպես տեսնում եք, արժեքները շարունակաբար բարձրանում են, շատ մանրամասի անցնում, բայց չեմ ուզում երկար խորանամ, որտեղ ինչպես հիմա ունենք, արժեքները 9%, 5%, 6%, 10%, 11%, 11%, բարձրանում են արժեքները, ինչն էլ չկա։ Սխալ լիստինգի մասին չի խոսքը։ Մաց դեղում շատ մտահոգիչ լուր, որ ես տարիներ ձեզի հիշացրել եմ և նորեն հիշացնեմ, բավական ժամանակը մասին չեմ խոսացել, որովհետև ես կարծում եմ, որ այսօր արդեն մեծամասնությունը իմանում են, անշուշտ ես լուրը մեր հայերի համար չի, բոլոր միացյալ նահանգների համար։ Գնողների կամ ավելի շուտ վարկ վերցնողների 54%-ը, որ տուն են առել, որևէ ձևի չեն գնացել և հարցնեն տարբեր լոն աֆիսերներից, տարբեր մորգեջ կամպնիներից, որ ունենան տարբեր շապրան նայեն, որն ամենից լավագույն տոկոսը, ծախսը և ժամկետը, 50%-ը, 54%-ը, to be exact։ Այսինքն 54% գնողներինը մոգ ու զանգել են, ասել է լոնն ինչ հակ, ասել է այս տոկոսը, այս ծախսը, ասել է okay, let's go for it, they didn't shop run։ Եվ այսի շատ վատ լուրա, որտեղ ինչքան հազարներով կորուստ ունեք, 22%-ը ստացել են միայն 2 offer և 17%-ը ստացել են 3, ես տարիներ ձեզ ասում եմ, նախքան ինձ հեռաձայնեք, ինձի առաջինը մի հեռաձայնեք։ Հեռաձայնեք 3 տարբեր տեղեր, I don't care ումին եք հեռաձայնում։ Հեռաձայնեք և in writing, black and white, գրված, ոչ թե թելևոնով տոկոսը տես կելնի, պաշտոնական, որ լրիվ պայմաններ ուսումնասիրած, կրեդիտը, տունի տեսակը, occupancy-ն, բոլորը դան պեյմենտը և այլեն, և ձեզի հետո ինձի 4-րդ հեռաձայնը, կսեք պարոն Գարիբյան, հեռաձայներ ենք, այս բանքը, այս պայմաններով, այս տոկոսը, այս տոկոսը, դու արդյոք ավելի լավ ես, ավելի վատ ես, դե նույնն ես։ Եթե մեր 4-ից 3-ս ասենք, որ օրինակ տոկոսը 6.5 կելնի, օրինակ եմ ասում, և մեկ ասել է 6, այդ 6-ը ճղի, պատրի, թափի, սխալա, մենք 3-ս ճիշտ ենք։ Եվ մեր երեքիս նաև որ մեկինը արժեքը, ժամանակը, սերվիսը և ըտա հետ գնա։ Ճիշտ հասկացա, հիմա։ Բեյբի բումերներ, այսինք 65 տարեկանից և ավելի բարձր, ամենից քիչն են շապրանդարը։ 28% բումերները ռեսպոնդենտ, ներուժը ավելի քիչ, այո, 28%-ը միայն ասումա հեռաձայներ են այս կոենգո։ Միլենիալները, որ 40-ների մեջ են և ցած, 62%-ը ամեն տարբեր տեղի հեռաձայնային շապրանդ։ Բրավո իրանց։ Ինչքան տոկոսի և ծախս, ծախսն էլ կամ միայն տոկոսը չի, տոկոսը ռիֆայնանս կանես, բայց ծախսը 45% արեցել են, որ
իրանց ամենաս քիչ լավ տոկոսը որ ստացել են, իրանց առաջի հրաձայնը չի ելը։ Բրավո, մետեղ հրաձայներ են, երկորդը կամ երրորդը, չի ասում երկորդը, ասում է, առաջինը չի ելը։ 46%-ը, որ ստացել են իրանց վարկը, ասում են նախքին որևէ հարաբերություն չունենք այդ անձից, որ պարկը վերցրել ենք, այսինքն մեկին չի ճանաչում, առաջին անգամ ինձ հերաձայնը ասում են լոն եմ ուզում, որ ունենք շատ հայրենակիցներ, շատ, որ առաջին անգամ նա իրանց այդ հարաբերությունը, նա չէ, որ ծանոթացել են իրանց մամեն, պապեն, հարևանը, քույրիկը, ընկերը, բարեկամը, մեր հետ աշխատել են և ասել են հերաձայնեք իրանք լավ ձեզի կօգնեն տոկոսի, ծախսի, ժամկետի կողմից։ Նրանց մասին չի խոսքը, ժողովուրդ ու առաջի անգամ 46% ասել են, որ աշխատել են նրանց հետ, որ նախկինում որևէ հարաբերություն չեն ունեցել անձնավորությունների։ Ընդանք, որ չեն շապրանդարը, մեկ տեղ են գնացել, հարցրեն, որ մանրամասեր ինչու և այլն, 28%-ը, այդ 54-ի 28%-ը, այսինքն մեծամասություն ասել, որ իրանք շատ վստահ են, որ այդ տոկոս այդ առաջինը, որ ինչ-որ ձեզի ասել, իրանց ասել էր, շատ վստահ են, որ այդ ամաս լավն է։ How would you know, եթե չես հեռացան ուրիշ տեղեր, ինչպես ես իմ ամենից ամենից լավն է։ 20% ասել են, որ ուզեցին օգտագործեն միայն այդ վարկի հետ, որ իրանց real estate agent-ն է խորհուրդ տվել։ Yeah, ճիշտ, real estate agent-ին ասում ես, որ ասում որ իմ loan agent-ին օգտագործես, ինքը at any cost դու loan անի, ինձ կարևոր չի 20%-ով, այնքան որ ելնի, որ ես փակեմ։ 14% ասել են, որ this is the best part. 14%-ը որ ունեցել ենք, 14%-ը ասել են, որ իրանք վրազվել են, they rushed to process to որ փակեն, այսինքն վերջի վարկանին տունը տեսեն, տուն ուզում ենք առնենք, հիմա հետո լոնի դիմենք, առաջ պետք է լոնի դիմես, հետո հետո տունը առնես։ Մեզ 35% ասել ենք ավելի շուտ են առել, քան թե պատրաստին կամ սպասում են, then I understand, մենք հոմիս մենք տունը առաջ գալի կամ այդ opportunity առաջ գալի, որ չես ուզում ձեռիս տաս, բայց ինչու ոչ, բայց նախապես պատրաստեք։ Ես վերջից լուրը չեմ գահաստեմ, ասեմ դե չէ, մենք բոլոր մեծամասություն գլոբալական real estate-ի specialist-ներ և մասնագետներից հարցազրույց են արել Միացյալ Նահանգներում, Կանադայում, Անգլիայում, Գերմանիայում, Հնդկաստանում, Ավստրալիայում և Նյու Զելանդում։ Եվ հարցրել են այս մասնագետներից այս երկրների մեջ, որ ինչ է կարծում այսօրվա տան արժեքները որպես affordability ժողով, ով որ իր երկրի մասին անշուշտ, բայց ընդհանուր, ինչ է կարծում, որ ինչպես այդ ժողովուրդը կարողանալու affordable տուն առնել։ Եմ մեծամասությունը ասել են, որ այս տուն արժեքների իջնելը, մեծամասություն խնդիրը տուն չլինելու պատճառով է, ոչ թե միայն վաճառողները, այլ նոր տուներ շինարարություն լինելու, այսինքն ընդհանրապես քիչ տուն կհամեմա ժողովրդին։ Սա այս շորտֆալը չեն կարծում, որ որևէ ձևով սարքվելու է, anytime soon, գոնե 10 տարի, the way I see it, մանավան Լոս Անջելեսի մասում, հող պեկ է էլի տուն սարկես, արժան պեկ է էլնի շինարություն, արժան պեկ է էլնի գոր պաշտոնյան, արժան պեկ է էլնի, այն որը չշեղվեմ, թե ես ասեմ, հետո կասեմ, մոտիկ ընկերներից սա, որ շատ հայտնի ճաշարան ունի Glendale brand-ի վրա, շատ լավ ամենը ճանաչում եք, և խոսում եմ, ասեմ, դա ասավ, եթե ես քանակը, որ ծախում ենք, այսինքն շատ հաճախորդ, եթե քանակը չլինի պաշտոնյաների ամսական, այսինքն սալարիները մեզ կսպանի, այսինքն մեծ թիվը ծախսը մերը գործավորների ռոճիկն է, և եթե ուզեմ ամեն անգամ բարձրացնեմ արժեքները, հաճախորդ չի գա, ես պարտավոր եմ այնքան ծախեմ, որ տակը մնա մե բան,
այսինքն նայեք ինչքան դժվար եւ շատ բիզի շատ հայտնի ռեստորան այսինքն պրոբլեմ չկա որևէ ձեւի որ ասենք famous լինելը կամ խնդիր չունի բայց նորեն տարբերություն ես գնում շատ էլ պիտի արժանանա ու ժողովուրդ կան տունս արկեն հիմա հարցեն որ արդյոք պետությունը միջամտի եւ սկսի տուն սարքել կամ օգնի ձևով արդյոք էդի օգնի կամ կուզեք մասնագետներ են 75% ասել են այո բացի միացյալ նահանգները only the US was the only market where most of the poll analysts said government should not become more involved in expanding home ownership involved. In true, what they want to make a number of petuchun kharnva, I think a taxe the gbart sasti shot aveli tank sarki vote peg a prevailing rate of goods avor varsi u mes khntira enelu. In chevis as petuchun industry of the news yekinere ksarken yev zhogovortits phogh chen vesni հակառակ ուզում են օգտակար լինեն իրանց բայց ինչ չի ցի մենակ մարքեթ ուրբաթ օրը ինչպես փակվավ արագ եւ հետո լիստինգները եւ տոկոսները եւ ուրիշ զեկույցներ ունեմ ձեզի տալու ասում են նայենք դանջոզը փակվավ 38686 574 փոնտ շահով S&P-ն 5277 52 փոնտ 42 փոնտ շահով փակվավ Նասդեքը 16735 2 փոնտ կորուստ ունեցավ։ Գերմանական DAX-ը 18497 1 փոնտ շահով փակվավ, անգլիական ֆուտսին 8275 44 փոնտ շահ ունեցավ եւ ճապոնական Նիքեյի 38487 433 փոնտ շահ ունեցավ, չինական Շանգհայի 9364 20 պոնտ կորուստ ունեցավ։ Քարյուղը 77.24 սենտ 68 սենտ իջավ, ոսկին 2349.50 սենտ 17 դոլար իջավ, արծաթը 30.56 սենտ 96 սենտ իջավ, պլատինումը 1046.60 սենտ 8 դոլար բարձրացավ պլատինումը։ Եվրոպական եվրո 1.85 դոլար է 1 դոլար, եթե ճամփորդելու եք Եվրոպա, իսկան շուտ առնեք եվրոն ձեր հետ տանեք, շատ ավելի շահավետ կլինեք, պետք չունեք ընդ exchange rate ունենալ credit card-ին։ Անգլիական British pound 1.28 դոլար մոտարապես 1 British pound, Bitcoin-ի Coinbase-ը փակման ժամանակ ուրբաթ օրը 67588 Եվ Հայաստանի դրամը 386.16 դրամը 1 դոլար։ 10 տարվա Treasury-ը, որ 30 տարվա վարկերը անուղակի հետևում են, ինչպես տեսնում եք, ուրբաթ օրվա փակվել շահ 4.5, մեջ-ինչին բարձրացավ, տարբերություն չենք տեսել, բայց այս 1 ամսվա մեջ մոտարապես ամփոփող այլ է 4.5-ի սահմաններում 4244 So տոկոսները 1 ամիսը ամփոփող է, so life goes on եւ տուն առնել կամ այլ տոկոսի հանցավորությունը չի։ Նոր ասում եմ, տոկոսի հանցավորությունը չի տուն առնելու հարցը, ուրեմն անցյալ ուրբաթ ես Glendale Police Foundation-ի խորհրդի անդամի վրա եմ եւ տարեկան լանչն ունենք, որ շատ հետաքրքիր է, հապ K9-ի համար, police-ի շունի համար, փոլ դրամա հավաքա համել իշքան երիտասարդներ, պոլիսներ, որ ստանում են իրանց համար շքանշաններ, տարվա մեջ ինչ տարբեր position-ներում, ինչ աշխատանքներ են տարել, որպես շնորհակալություն եւ շնորհավորանք իրանց, ինչևից է, ընդեղում Գլենդելի խորհրդի անդամ Վարդան Կարապետյան, ընկերներ ենք, տարիների ընկերներ ենք, շատ մոտիկ ենք, Եվ ասավ Ռոնի ամեն անգամ ծրագրի նայում եմ ասում եմ ժողովրդին տուն արեք, տուն արեք, կարևոր չի տոկոսի ինչա։ Եվ սկսեմ ծծաղալը, դա որ ասամ, որտե՞ս սխալ եմ։ Am I wrong? Ասում չի, ճիշտ ես ասում, ասում ուրեմն ճիշտ եմ ասում, որովհետև արժեքները ինչն էլ չկա, ասում ինչքան սպասես, այդքան you lose։ Բայց շատ հետաքրքիր էր որ ծծաղալի մեկ իշպանելա։ Ուրեմն 9% շատ Արաք եմ ասելու տոկոսեր ամփոփող այլ է վերջի մի ամիս ինչպես տեսակ մեր չինչին 1/3 up and down-ներ ունեն, բայց ընդհանրապես ամփոփող են մեր ջամբոները բավականի իջերա։ Ուրեմն դա 9% է։
Սա first time home buyer-ի համար Fannie Mae-ի ծրագիրն է, նախքան չմոռանամ, ինչ որ ձեզ հիմա ցույց եմ տալի օգոստերը, բոլորը single family resident-ների համար է, բոլորը owner occupied տուների համար է, այսինքն մեջը բնակելի, եւ բոլորը purchase money-ի համար է, տունը առնելու համար, եւ minimum loan-երը 300,000 են, մնացածը կանխավճարը ամեն մեր slide-ի վրա կանխավճարն է փոխվում եւ maximum loan-ն է փոխվում եւ տարիները Ուրեմն 30 տարվա վարկ 3% կանխավճարով first time home buyer minimum 300-ից մինչև 766,000 6.5% 1 point-ով նույն պայմաններով 10% կանխավճարով 6.6 1 point-ով նույն պայմաններով 20% կանխավճարով 6.6 1 point-ով 25 տարվա fix-ը 6.6 1 point-ով 20 տարվանը 6.2 1 point-ով Եվ 15 տարվանը 5.5 1 point-ով, 10 տարվանը 5.875-ն է։ High balance-ները ուրեմն 766,000-ից մինչև 1,049,000, եթե 5 կամ 10% կանխավճար ունես, 1 point-ով էս 1 point-ն է 6.875 1 point-ով, 20% կանխավճարում 6.875 1 point-ով, 20 տարվա fix-ը 6.875 եւ 15 տարվանը 6.3։ FHA-ները, որ շատ ավելի հեշտ է իրենց underwriting-ը եւ մեր չինչին credit-ի հարց ունենած ավելի հասկանալի է եւ 3.5% միան կանխավճարով 5.75 1 point-ով high balance, այսինքն մինչեւ 1,149,000 5.99 1 point-ով։ Ջամբոները, սա ջամբո ֆուդա 20% օրինակ եմ տվել կանխավճարով, մինչև 3 միլիոն դոլար purchase price, 20% կանխավճարով 781 credit score-ով, is done a bad rate, այսինքն 3 միլիոն դոլարի բազեսի full tax return-ով։ Եթե tax return չունեք, բայց 1099 ունեք, եւ interest only եք ուզում այդ, հա, interest only պարագայում, այս օրինակը 30% կանխավճարով եմ օրինակ տվել, որ նա 7.375 Սա առանց tax return-ի թե self-employed եք եւ bank statement program-ը ձեր 12 ամսվա bank statement-ները վերջում են, deposit-ները հաշվում են եւ հետո վրայից բժիշկ եք, փաստաբան եք, մեխանիկ եք, body shop եք, car wash եք, ինչ որ warehouse եք, distributor եք, ինչ որ business ունեք, որ մեքենա եք ծախում եւ այդ deposit-ները եք անում, deposit-ները հաշվում են, contract-ները եք տարբերություն չի անի որն եք Ինչպես տեսանք, ասա տոկոսները ամփոփել է։ Լիստինգները բավականին հետաքրքիր լիստինգներ ունենք, շատ շատացել են եւ ասեմ, միայն նորից հիշացնեմ, միշտ ամեն կիրակի չեմ կարող, օրինակ անցել անգամ մոլ կերաձայնա մատուներ ու մտեստի, այդ տեսակի ես տասնյակ տուներ ունեմ, մեկն եմ ցույց տալի, եթե իմանամ ինչ եք ուզում նախապես մեզ հերազանեք, մենք ձեր համար սերապ անենք, շատ լավ լիստիկներ դուրս գալու երկու շաբթի կամ երեք շաբթի կամ նույնիսկ ձեզի կիրակի ցույց եմ տալի։ Սա ուրբաթ օրվա լիստիկներն ա ու ձեզի կիրակի ցույց եմ տալի եւ մինչեւ 4-5 շաբթի վաճառվում են, նաքո լավ են։ So անպայման եթե տուն առնելու նպատակ ունեք, ինվեստեր եք, ADU սարքելը շինարարությունը անպայման նախապես հեռաձայնեք միք սպասեք իրակի օրվա ծրագիրները հետաքրքիր է իրակի փորձարշուն ստանաք բայց լուրջ իմանալու համար սուրման նաև լիստիկները ինչպես ասեմ ստանք ուրբաթ օրվա եւ 5-7 օրվա լիստիկներն են առաջինը քանո մինիմումներն է վենչուրայում 2 ննջասենյակ 2 լվացարան 1965 թվականի 1169 square feet-ը 565 դոլար homeowners association-ն է 520,000 դոլար վինչու վենչուրայում անշուշտ եղանակը շատ ավելի հաճելի է, շատ ավելի մաքուր է, նոր է եւ մոլ կոմովը ստարտեր առաջի անգամ նաձու տուն առնի, Washington Rookaplan կա, դուս են նստելու տեղ ունի, շատ հետաքրքիր բալկոնի, so it's not a bad start, եթե բաջեթի վրա ես կարողանաս առնել կամ նույնիսկ վարձուտաս։ Valley Glen, շատ մոտիկ է մեզի, 2 ննջասենյակ 2 լվացարան, Valley Glen-ը շատ հարգի տեղ է։ 983 square feet-ը փոքր է, 194 դոլար է միայն homeowner association-ը, so it's the seller point, selling point-ը շատ դե է։ 540,000 դոլար, ինչպես տեսնենք, moving condition-ը հատուկ revolve remodeling-ի պետքություն չունի։ 540,000 դոլար is not a bad start. North Hollywood 2 ննջասենյակ 2 լվացարան 2005 թվականի շենքա
1040 square feet չենքի մեծությունը հոմոնեսոսեշնա $404, Crown Moldingներով մանրատ աղտակը գետինը nicely done, խոհանոցն էլ is nice և մաքուր, asking price $575,000 North Hollywood-ի համար, լավ թաղամասում, այս վիճակով տուն, նորեն որպես առաջի անգամ առնելու, եթե affordability հարց կա, ինչու ոչ, կարող ես արժան սկսես, մինչև հետո կարողանաս թանկ առնես, դե ոչ, եսի բարձուտաս long-term investor retirement-ի համար. Valencia, 3 ninjasenyak 3 լվացարան, 1420 square feet մեծությունը 2004 թվականի է, homeowner association-ը $165-ը, ժամանակավոր $185 special assessment ունեմ, բայց միշտական չի, $649,000 asking price, որ մա $457 per square feet, բավականի չափս կա Valencia հեռու չի, բայց եթե affordability հարցը, այսքան մաքուր տուն եք ուզում, եվ այսքան մեծ տուն եք ուզում, բախտատելով, մեծ ասելով, 3 ninjasenyak եւ այլն, եվ չես կարողանում այս թաղամասերում առնես մանավան private garage-ով եւ այլն, պետք է որ սկսես համոզվել մեկիչ հեռու քշել. Thousand Oaks, 3 ninjasenyak 2 լվացարան, 1152 square feet, դժբախտաբար ստա սլայդը չի գործում, $275 Human Association, նա $650,000. Rosemead, Rosemead-ը Pasadena-ի կողքին է, շատ լավ տեղ է, 3 ninjasenyak 3 լվացարան, նաև սիրուն մաքուր վիճակի մեջ է, 2008 թվականի շենքը, 1452 square feet, ասեմ ինչպես է, Pasadena-ի կողքին է, Rosemead-ը, Tuttany Rights, $195 միայն Homeowner Association-ը, $698,000 asking price, եթե մոգի 3 ninjasenyak ուզում է Pasadena-ի մոտ ապրելը չի խանգարում, գլենելիս 15 րոպեա, Rosemead-ը 20 րոպեա, բայց private garage-ով սենցի մեծ և ուզում ես բաջետի վրա ես, this is it, $698,000. Մյուսը Burbank-ում, նորեն սլայդները կարծես չի աշխատում, 2 bedroom, 3 bath, 1068 square feet, Homeowner Association-ը $350, $699,000 asking price per bank-ում, ապսոս լայդներ չեր գործում։ Նորեն Burbank-ում 2 ninjasenyak 3 լվացարան, 1244 square feet է մեծությունը, Homeowner Association-ը $780, $749,000 asking price per premium-ը, moving condition-ը pretty much remodeling-ի պետքություն չունես, ամեն ինչը տեղին ամանրը, տաղտակները, խոհանոցը, recess light-երը, so pretty much everything done, you don't need any construction, balcony-ն ունի վրևը, ցածր են նստելու տեղ ունի, բավականի 6 հատ pool ունի, tennis court ունի, basketball court ունի, private security-ն ունի, շատ առավելություններ ունի, տամար $780 Homeowner Association-ի մեջ, այդ բոլորը մտնում է, so why not? Pasadena 2 ninjasenyak 3 լվացարան, 1370 square feet ունի մեծությունը, Homeowner Association-ը $440, շատ սիրուն ճաշակով floor plan ունի, շատ սիրուն ճաշակով է աշխատանք են տարե, և asking price $808,000 townhouse-ը, որ էլ մա $648 per square feet, ինչպես տեսաք high ceiling-ն ասենյակինը, և առավելությունները շատ-շատ են, Եվ լավություն ու guest bedroom-ը ջոկա չի խանգարում եւ երկու հատ bedroom-ներն էլ bedroom ունեն եւ ոչ ջայր հուքապը եւ private garage-ն էլ մեջն է։ Եկի շերեւի արակաստեմ South Pasadena 3 ninjasenyak 3 լվացար, ինչպես իմանք South Pasadena-ն ամենից թանկ քաղաքն է։ Մեկն է 1780 square feet condominium մեծությունն է, Homeowner Association-ը միայն $400 բայց $550 per square feet South Pasadena-ում շատ դժվար ճարես այս արժեքով, so location is perfect, size is perfect, but asking price-ը համեմատ South Pasadena-ին is perfect. $980,000 South Pasadena moving condition, recess light-երը, գետինները, խոհանոցը, բաթրումները, որևէ աշխատանք պետք չունես տանես, as is, պատրաստ վիճակի մեջ։ Santa Monica, ապսոս տա սլայդը կարծեմ չի եմ նում են նայմ, Santa Monica 2 ninjasenyak 3 լվացարան,
1081 square feet ունի մեծությունը 1750 1081 թվականի շինարարությունը 1755 square feet հա ceremonial loft area is a motica to the beach 475 dollar homeowners association 757 dollar per square feet or Santa Monica համար մանավանդ այդ թաղամասի համար շատ լավ արժեքը դրա հայ սիլինգը տեսակ իշքան բարձր moving condition Make me know $400,000 asking price for Santa Monica. Yev, Hazar Yotar is unique square feet tun. Es ya mezzanine na voruni bedroom neri meshtega. Yev ish pesasa moving condition. A make penny tsakh chunek es ya basement na garage. Yev es ya med nestelu tegna batsi vor es poker tegun es Santa Monica. Northridge, այո, 5 ninja սենյակ 3 լվացարան, բայց էսի, օ, ներուշուն, էսի ADU-ն չունի, կներեք նա, էսի ADU-ն չունի, 1788 square feet ունի մեծությունն է, 8395 square feet ունի մեծությունն է, 900, օ, ADU-ն ունի էսի, ներողություն, ADU ունի, so մատ ADU ունի հետևը, որ convert են արես սենյակ, բայց տունը, 930,000 dollar asking price, Այդյունել հետևնա այո ճիշտա, նորջի ջում պուլ էլ ունի, պուլով տունա, ստեղում Այդյուն են արյա։ Պասիդինա 2-2 լվացարան, պեկի առակաստեմ 1537 սկորվի տունի մեծությունն է, 7000 հողամասի մեծությունն է, Asking price in Narutun $8,000. Pasadena love Takamasin is making a $643 per square feet. Pasadena is not a bad price. Making change upgrade the pet kuchununi, but esimasum. Love Arjeka dere or Dunisk Stavra $2 its access or Vechasnes $8,000 per square feet. And $2 masum. Nor Pasadena brand new finished $8,000 per square feet. It's cheap. Finished են կասում, թահանգա երեկ ժէ, էս շենքը ուրեմը, թահանգայում 2689 սկորվի տունի մեծությունը, տունը շատ հինա, ծացի բեյսմենտը տակը կողպեր են, մեծասրեր են, 16,000 հողնա, բայս ճիշտ կպած իրան ուրիշ հողա, 17,000 But square footage unes, bug unes, location unes, already becha pool unes. So more cirmats already mech heru secluded suster. If shot heru chenny glander is tanga in motica, $1,200,000 plus begets axic. Altadina esimanum, chorst in jasena gergul vazans, arjanesem der sustali, hoyakap tunergan, live remodeled elaza ispestes to make hazayotar karasumet square feet tunimetsuchuna. 10,000 square feet հողամասի մեծությունն է, ADU-ի պլանները, պլանչեքը պատրաստա, որ submit ենի final վերջնելու համար, ADU սարկելու համար, ADU չունի, բայց պլանները գծագրված, plans approved by LADBS, միայն պեկ է resubmit ենի, 1,275,000 dollar asking price. Simi Valley, 4 ninja սենյակ 3 լվացարան, 2488 square feet տունի մեծությունն է, 14,000 square feet հողամասի մեծությունն է, Simi Valley շատ հեռու չի, բայց եթե մեզ տուն եք ուզում, մաքուր տուն եք ուզում, եւ չեք կարող ստերանք առնեք, որովհետեւ արժեք է նույն տուն, որ մնայում եք գլենդելելներ, նույն տունը կարժեր $2,000,000 dollar asking price. Ստեղում 1,275,000 dollar asking price-ն է, Պարզապես քաղաքի կես ժամ ավելոր քշելու պայմաններն է, ուզենք չուզենք, that's the reality. You get what you pay for. Մոտիկա, թանգա, հեռու է թաս, արժանում է և նաև հողիտ մեծությունը, տունիտ մեծությունը, փուլիտ մեծությունը. Ապսոս չեմ կարող ամեն ցույց տամ, գլենդել 2022 լվացարան, 1611 square feet տունի մեծությունը 8800 հողամասի մեծությունը, ես իմ ասում, ես հող տունը, թաղամաս is perfect, բայց ինչպես տեսնում եք հինա, պեկ է լրիվ remodel դենի, շո եթե 1611 square feet ուզենակ as is square feet միան remodel անեք, գոնե պեկ 300,000 դոլար ծախսեք վրեն, 300,000 ծախսեք, թե 1,300,000 asking-ն է, 1,600,000 գվերջանա, finished product էլ մա $1,000 per square feet,
I think it's arshek skhala 8 dollar per square feet 8 4 dollar per square feet. Yes, it is machakhors gasiron yes tun uzvem arnem im offers enelo astavra 1,150 at best. Otensiv arnum enk by the way. Karoganum enk mer hachakhortini amar lav arshekhov arnel chi nishamisho lista el et arshekhov, bats hnaravorutyunern em tsus tali. Chas word chorstin jasenya gerek lvatsaran 2087 square feet tuni metsutyunna 11000 hogamasi metsutyunna 1,350,000 dollar chas word-u moving condition ինչպես տեսնում եք 647 dollar per square feet բայց moving condition ինչու որովհետև chas word-ը glendel չի դեսա glendel remodel պետք անես 800 dollar է գրել էսի վերջացած finished product-ը So everything is relevant. Չեմ կարծում գահստեմ նասած նկարները ցույց տամ փուլով տունել է Chatsworth-ին գներեք ժամանակյան Burbank-ին է ցույց տամ 4 տնտեսյան 3 լվացարան 2400 square feet տունի մեծությունն է 7000 square feet հողամասի մեծությունն է էսի semi remodel լելածը floor plan է տեսել եմ այդքան մեծ մի բան չի բայց եթե մեկը չի ուզում ծախսի moving պատրաստ ուզման վերցնի 2100000 dollar location-ը բայց լավ է պետք չունես փող ծախսելու 873 դոլար Burbank-ում finished product-ը pretty much դեսպեն գետինները, բաթրումները, խոհանոցները is moving condition, հատուկ ծախս չունեք եւ size-ն էլ ունի եւ բակը մեկիշ փոքրտ է միայն դժ բախտավար։ Նորեն Burbank 4 տնտեսյան 2 լվացարան 3000 square feet տունի մեծությունն է 8600 հողամասի մեծությունն է 2,300,000 շատ լավ թաղամասում է այդքան վատ վիճակի մեջ տեսնում եք գետինները ամեն ինչ is in good condition so այդքան վատ էլ չի որ ասենք պետք է տակից քանդես բայց եթե մեկի ուզում ես քո ճաշակով ես կաբինետների վիճակը լավ չի փոխվի 2,300 asking price-ը բայց 760 դոլար է դրել այո ստավրա 150 դոլար էլ ծախսես այն ժամանակ ասենք որ is worth it փուլով տունելա Շնորհակալեմ նայում եք ժամանակ ինձ չի թույլատրում մնացած լիստինգները ճիշտ համ մյուս անգամ կփորձեմ ավելի շուտ ոչ սկսել լիստինգները շնորհակալեմ եւ կհանդիպենք ձեզ մյուս շաբաթ տեսություն ձեզ Thank you.